Այսօր եղանակը խաղաց իշխանությունների կողմից։ Դա Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարին Հայ ազգային կոնգրեսի ուղղված ուղերձն է, որը ստորագրել է Լևոն Տեր-Պետրոսյանը։ Եվ այդ ուղերձը մենք պետք է այսօր երթով հասցնենք Եվրոպայի խորհրդի ներկայացություն Հայաստանում, սակայն հորդարատ անձրև էր, և մենք որոշում ընդունեցինք վտանգի տակ չդնել մեր համակիրների առողջությունը և պահպանել նրանց էներգիան հոկտեմբերի 15-ի հանրավաքի համար, երթը չեղյալ համարեցինք և ոչ, մենք ուղղակի կտանենք այդ ուղերձը, կհասցնենք հիմա, ինչպես պայմանավորվել ենք Եվրոպայի խորհրդի ներկայացություն, բայց առանց երթի։ Ուղերձի հիմնական բովանդակությունը դա քաղաքական ճգնաժամի նկարագրությունն է, և այն արձանագրումը, որ 2.5 տարի մարտի 1-ից անց քաղաքական ճգնաժամի սրությունը պահպանվում է, և լուծված են բազմաթիվ խնդիրներ՝ քաղբանտարկյալների առկայության հարցը, մարտի 1-յան 10 սպանությունների չբացահայտվածությունը մինչև հիմա, անկախ հեռուստատեսության բացակայությունը Հայաստանում, ամեկլուսի պրոբլեմի չլուծվածությունը, ինչպես նաև այն հանգամանքը, որ բոլոր ընտրությունները 2008-2010 թվական կեղծվել են։ Լուծումներ կտան, լավ է, լուծումներ չեն տա։ Մենք ոչ մի սպասելիք չունենք Եվրոպայի խորհրդից, մենք ուղղակի պարտք ենք համարում մեր դիրքորոշումները և ճշմարտությունը հասցնել միջազգային հանրությանը և շարունակել մեր պայքարը։